Ինչպես ուշադրություն Թուրքիայում մեծ երկրաշարժ է տեղի ունեցել, մեծ ավերվածություններ են եղել երկրաշարժից հետո։ Թուրքիայի Իզմիր քաղաքը մեծ ոչնչացումների է ենթարկվել այսօր։ Փլուզվել են բնակելի շենքշինություններ, ենթակառուցվածքներ եւ եղել է նաեւ մարդկային զոհեր եւ վիրավորներ։ Ըստ պաշտոնական տեղեկությունների զոհերի թիվը հասնում է 12-ի, բայց հնարավոր է դրանք լինեն էլ ավելի շատ, իսկ վիրավորների մասին դեռևս տեղեկություններ չկան։ Երկրաշարժից հետո գրանցվել է առնվազն 21 հետցնցումներ, որոնցից ամենահզորը եղել է 4.9 մագնիտուդ ուժգնությամբ։ Թուրքական հեռուստաալիքները կադրեր են ցուցադրել երկրաշարժին հաջորդած ցունամիից։ 7 բալանոց այս երկրաշարժի պատճառով ծովի մակերևույթը բարձրացել է եւ ջրհեղեղները սկսվել քաղաքի մի շարք մասերում։ Թուրքիայի ժողովուրդը խուճապահար է եղել նախ երկրաշարժը տեղի ունեցավ մեծ հրդեհներ Թուրքիայում, որը բավականին մեծ վնասներ է հասցրել տեղի բնակչությանը եւ բնակելի հատվածներին։ Եթե Էրդողանը չի թողնում, որ Թուրքիան պատերազմական միջոցով ոչնչացվի, Թուրքիան իր ոչնչացման ձևը կարծես թե գտել է։ Բնական աղետները քիչ-քիչ քայլերով հողին են հավասարեցնում Թուրքիան։ Մեծ ողբ եւ սուք է հիմա Թուրքիայում։ Խուճապի մեջ է Թուրքիան եւ ամենասարսափելին գիտեք որն է, որ Եվրամիությունը եւ ինչքան էլ որ զարմանալի լինի Ֆրանսիան, պատրաստակամություն են հայտնել օգնել Թուրքիային։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը սրանով ուզում է արձանագրել, որ խնդիրը ոչ թե թուրքերի եւ ֆրանսիացիների միջև է, խնդիրը քաղաքակրթության եւ Էրդողանի միջև է։ Այս պայքարը տարվում է Էրդողանի դեմ, Էրդողանի կլանի դեմ, եւ թուրք ժողովուրդը մեղավոր չէ, որ Էրդողանն է ղեկավարում Թուրքիան։ Ամենայն դեպս Թուրքիան միշտ էլ կանգնել է ոտքին դեմ Էրդողանի, բայց այդ բոլոր բողոքի ակցիաները կանխվում էին լրագրողների սպանությամբ, ձերբակալություններով, ցուցարարների սպանությամբ եւ ձերբակալություններով, այդ պատճառով արդեն իսկ լրացին բոլորը։ Հիմա քիչ-քիչ Թուրքիան կանգնում է ոտքի եւ մեծ բողոքի ալիք է բարձրանալու։ Թուրքիան այսօր գտնվում է փաստացի աղետալի գոտում։ Երկրաշարժներ, հրդեհներ եւ այս ամեն ինչը լինելու է շարունակական։ Թուրքիան ստանալու է իր պատիժը եւ ինչպես տեսնում ենք, մենք երբեք հայերս չենք հարվածի խաղաղ բնակչությանը դիտավորյալ, եթե դրանում մեզ չստիպեն եւ տեսանք, որ Աստված բոլորի պատժեց։ Երկե մենք չենք կարող նաեւ ուրախանալ կատարվածից, որովհետեւ կատարվածը եղել է խաղաղ բնակչության դեմ, մեզ պետք էր ուղղակի Էրդողանի եւ Ալիևի չեզոքացումը։ Դա էլ երևի ժամանակի հարց է։ Էրդողանի եւ Ալիևի չեզոքացումը լինելու է միջազգային սանկցիաները եւ վերջ։ Եթե մի շարք երկրներ կանգնեն ոտքի հստակ քայլեր իրականացնեն ընդդեմ Էրդողանի, ընդդեմ Թուրքիայի ղեկավարության, Ադրբեջանի ղեկավարության, ապա Ադրբեջանը եւ Թուրքիան միանգամից կկոտրվեն։ Բայց ոնց որ ասում են, միջազգային առևտուր է, չեն կարողանում կտրվել Թուրքիայից եւ Ադրբեջանից, որովհետեւ իրենց սեփական երկրները դրանից կարող են վնասներ կրել։ Որևէ երկիր չի ցանկանա սեփական ժողովրդին վնասելով փրկել ուրիշ ժողովրդի։ Սա արդեն հաստատված, սա արդեն դիտակցված բան է։ Ինչպես ասում են, եղուն գունես գլուխդ քորիր։ Այսօր եթե մենք Շուշին, Ստեփանակերտը, Ղարաբաղը չպաշտպանենք, որևէ ազգ չի գալու մեր փոխարեն պաշտպանել այն հողերը, որտեղ որ մենք ենք ապրում։ Հույս դնել չի կարելի։ Ուղղակի կարելի է ներկայացնել իրականությունը, եթե իրեն գտնվեն քաղաքակիրթ խելացի, ապա կընդունեն դա մեզանից։ Բայց հաստատ որևէ մեկ պետություն չի գալու եւ չի կռվելու հայ փոխարեն։ Հայը չի կարող իր ձեռքերը ծալած նստել, սպասել, թե օրինակի համար ռուսն է զորք բերելու կամ չգիտենք ով։ Ռուսաստանի Դաշնությունը, եթե օգնի Հայաստանին, դա խաղաղապահներ տեղակայելն է։ Իսկ դա արդեն քաղաքական հարց է, դա արդեն պետք է վերաբերվի միայն երկրի քաղաքական եւ ռազմական իշխանություններին, այստեղ իրենք պետք է հասկանան դրա կարիքը կա, չկա եւ ինչ ձեվաչափով է դա տեղի ունենալու։ Օրինակ, եթե այս երկրաշարժը, այս հրդեհները լինեին Ադրբեջանում, այս պատերազմը կանխվելու էր։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը խնդրելու էր Հայաստանին դադարեցնել կրակը, բայց հույս ունենք, որ եթե նման բան լինի, Հայաստանի բանակը չի խղճա այն երկրին, որը հրադադարի ժամանակ կրակում է մեր խաղաղ բնակչության ուղղությամբ։ Ադրբեջանում այնպիսի աղետ պետք է տեղի ունենա, որ առաջինը վնասը իր մաշկի վրա զգա Ալիևը եւ իր հանցագործ ընտանիքը։ Զգուշացումը Թուրքիան էր։ Դե բռնվեք ու տեսեք, թե Ադրբեջանում ինչ է տեղի ունենալու։ Հաստատ շատ ցավոտ եւ հաստատ
սա կոտրելու է Ադրբեջանի ոչ միայն տնտեսությունը, ոչ միայն ռազմական հնարավորությունները, այլ նաև ընդհանուր ողջ Ադրբեջանը իր բոլոր ռեսուրսներով, իր բոլոր հնարավորություններով այլևս Ադրբեջան չի լինելու։ Եվ այսպես ուշադրություն, սիրելի հայրենակիցներ, Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հայտարարել է, որ պատրաստ է Մոսկվային բանակցել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ առանց որևէ նախապայմանների։ Ինչպես հաղորդում է Armen Press-ը, այս մասին հայտնել է Interfax-ը։ Ադրբեջանի նախագահը ընդգծել է, որ Մոսկվայում բանակցություններ անցկացնելու հրավեր չի ստացել, սակայն ստանալու դեպքում դրական կարձագանքի։ Նա հավելել է, որ պատրաստ է Մոսկվա ժամանել և բանակցել Հայաստանի վարչապետի հետ առանց որևէ նախապայմանների։ Եվ ինչու հանկարծ Ալիևը որոշեց դիմել այս ձևով և հնարավորություն խնդրել Նիկոլ Փաշինյանի և Վլադիմիր Պուտինի հետ հանդիպման։ Չնայած դեռ պարզ չէ, հանդիպումը կլինի երկողմ թե եռակողմ, այսինքն Հայաստան, Ռուսաստան և Ադրբեջան, թե կլինի սկզբում այդպես, հետո նոր Նիկոլ Փաշինյան առանձին հանդիպում կունենա Ալիևի հետ։ Սենսացիոն բան է տարածվել։ Ինչպես այսօր արդեն հայտնի դարձավ, ահաբեկիչները ավիրում են Ադրբեջանի քաղաքները եւ գյուղերը։ Ըստ տարածված տեղեկությունների կա 100-ից ավելի վիրավորներ, զոհեր ունի Ադրբեջանը եւ այս ամեն ինչը իրականացնում են ահաբեկչական խմբավորումները։ Նրանք ոտքի են կանգնել եւ հետևանքները լինելու են անդառնալի։ Հիմա պատերազմի առկայության դեպքում Ադրբեջանը չի կարողանալու վերահսկել քաղաքացիական պատերազմը Ադրբեջանի ներսում։ Եվ ահաբեկիչները ավերելու են ամեն ինչ։ Նախորդին տարածվել էր ահաբեկիչներից մեկի նամակը ուղված Ալիևին. Ես իսլամիստական ամենամեծ խմբավորումներից մեկի, Մահաբերներ խմբավորման առաջնորդ Մուհամեդ Ախմեդովն եմ։ Այժմ մեր խմբավորման գրեթե կեսից ավելին մահացել են։ Իսկ գիտեք ովքեր են նրանց սպանել։ Նրանց սպանել են ադրբեջանցիները։ Եվ ես դիմում եմ այդ երկրի ղեկավարությանը։ Դուք սպանեցիք մեր եղբայրներին և մեզ ստիպում եք, որպիսի մենք վրեժ ունենանք լուծելու, և արդեն ունենք, և այդ վրեժը շուտով լուծվելու է։ Մեզ խաբել են, տալով խոստումներ, ես իմ խմբակիցներին ուղարկեցի Ադրբեջան։ Բանակցություններին մասնակցել է երկու երկիր, Ադրբեջանի և Թուրքիայի ռազմական ղեկավարությունները։ Մի շարք երաշխիքներ եմ ստացել նրանցից, բայց որևէ մեկ երաշխիք չի կատարվել։ Այսօր ես ինչ եմ պատասխան տալու սպանվածների ընտանիքներին։ Եթե դեռ ողջ է այն սրիկան, որը որ սպանեց մեր տղաներին, ուրեմն մենք դեռ գլուխներս կախելու ենք բոլորի առջև։